Բարի երեկո, AMG հեռուստակահանի եթերում 30 րոպեն է, եւ ես Արթուր Սահակյանս ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսից։ Մոտենում է ապրիլի 24-ը, իսկ դա նշանակում է, որ մոտ երկու շաբաթից ազգովի դուրս ենք գալու փողոց եւ վերիշենք եւ հարգենք այն բոլոր անմեղ զոհերի հիշատակը, ինչպես նաեւ աշխարհին ասենք, որ մենք պահանջատեր ենք։ Բայց սակայն արդյոք աշխարհը ծանոթ է ցեղասպանության, հայոց ցեղասպանությանը եւ նրան հաջորդող եւ նախորդող բոլոր իրադարձություններին։ Նույնիսկ մենք ինքներս արդյոք ծանոթ ենք այն մութ էջերին, որոնք դեռևս չեն բացվել։ Համնայն դպս իմ այսօրվա զրուցակիցը իր գրքով փորձում է վերհանել որոշ ճշմարտություններ, որոնց մասին չեն խոսել կամ աշխատել են չխոսել։ Իմ զրուցակիցն է Արա Մանուկյանը, հետաքննող լրագրող, ակտիվիստ։ Բարի երեկո, Արա, եւ շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Վերջերս լույս է տեսել Արա Մանուկյանի նոր գիրքը, որը կոչվում է դա անգլերենով է Betrayal, The Promise Never Kept, թարգմանենք հայերեն, այն կստացվի դավաճանություն եւ խոստում, որը երբեք չի պահպանվել։ Ասեմ, որ սա նաեւ կոչվում է այսպես չպատմված ճշմարտություն, փոքրիկ ճշմարտություն հայկական ցեղասպանության մասին։ Նախ շնորհավորում եմ ձեզ, Արա, գրքի հրապարակման առիթով։ Եվ ճիշտ է, մենք 25 րոպեի հնարավոր չէ այդ ամբողջ իրադարձությունների մասին խոսել, բայց փորձենք հնարավորինս այսպես ընդհանուր տեղեկություններ տարմեր հեռուստադիտողներին, թե ինչ է այն իրենից ներկայացնում։ Ասեմ, որ կոչվում է գիրքը նաև, որ գրված է Շահան Նաթալիի, Սողոմոն Թեյլերյանի, Սիլվա Նատալի Մանուկյանի և Արա Մանուկյանի կողմից։ Սա ինչ-որ բան նշանակում է, այսինքն դուք ունեք համահեղինակներ այդ իմաստով։ Եվ որ այսօր մեր հետը չեն, բայց ինձ գրվածները, որ ընդհանրապես լույս չտեսած կա, որ պիտի այս գիրքի մեջ պետք է ներկայացնենք։ Իդեպ մեր հեռուստատիտողներից շատերը ծանոթ են Արա Մանուկյանին, նա հանրահայտ Շահան Նաթալիի թոռն է այդ իմաստով, և ես կարդում էի, հագին գլուխներ փորձեցի այսպես անցնել, որ կան վկայություններ, որոնք եկել են Շահան Նաթալիից և գրի ձայնագրել է ձեր հայրը, ճիշտ է։ Խնդրում եմ, պատմեք մի քիչ գրքի, ինչ նյութեր են, որտեղից են հավաքվել և ինչպես է հայտնվել ձեր ձեռքում։ Սկսիմ, որտև գիտես, հայեր կան, որ չեն ճանաչում Շահան Նաթալին ով է։ Նեմեսիս օպերացիա։ Մեծ համաստունը գիտեն Սողոմոն Թեյլերյանը ով է, որտև Սողոմոնը սպանեց և հասցուց պատիժը Թալհատ Փաշային։ Շահան Նաթալին գլխավոր ռեկավարն էր այդ գործի մեջը, ասենք թե Սողոմոնը Շահանին հետ միասին աշխատեցան, որ վերացնեն այն վտանգները, որ գտնվում են այդ ժամանակին հայերից։ Եվ ասեմ, 1971 թվականին, երբ որ ես 5 տարեկան էի, ընտանիքով մենք գնացինք Բոստոն, մեծ հայրս Շահան Նաթալին և իր կինը, մեծ մայրս Անժելա, այնտեղ կտնակեին։ Եվ Շահանը ասամփոս ժամանակվա մեջ պատմությունը ինչքան որ պատմեր է անցերում, որ հանդիպեր է հետը, ընդհանրապես ծանակություն չի եղեր։ Եվ ինչու չի եղեր, իհարկե այն փաստ է, որ ինքը մի հատ հանցակործ է, ասենք թե օրենքի սահմանով մարդ սպանել է, կազմակերպեց մարդ սպանելու, և ոչ թե միայն Թալհատին, բայց որոշ անց գլուխ շատ կարևոր անձերը։ Եվ հայրս համոզեց իրեն, որովհետև այդ ժամանակին, երբ որ այդ գործ արեցին, հիմա մենք պատմությունի մեջ կճանշնանք, որ թաշնակցականությունը պրեֆրի իրենց գործ եղեր է, բայց թաշնակցականությունը գլխավոր անձերը կամ բյուրոն թեմ էին այդ գործը, և թեմ էին այդ գործը, որտև իրենց գործ բռնեցին Թալհատին հետ այդ ժամանակին, որ արդեն Հայաստանը անկախ գործարքի մեջ մտավ Թալհատ Փաշայանը։ Այո, և եղեր էր այդ ժամանակին, մինչև ցեղասպանությունը, ցեղասպանությունի ժամանակ և ցեղասպանությունի հետը կապեր ունեին միշտ Թալհատին հետ։ Շահանը, որպես 11 տարեկան, երբ որ 11 տարեկան էր, գործընծուց իր հայրը Համիդյանի չարտերի ժամանակ 1895 թվականից, հոկտեմբեր ամիսը։ Եվ Շահանը իր հոր քերեզմանի և ինքը թաղեց իր հայրը միջալ ևս, գլուխը կտրված, մարմինը տարեր են, և թաղեցին, և Շահանը ուխտ վերցուց, իր մայրը պահանջեց, որ ուխտ վերցնե, որ վրեժ լուծե, ասֆրեժի հարցը կար։
եւ որ ուրիշներ այդ նույն մանավանդ հայերը այդ նույն վիճակի մեջ չընկնեն, ինչպես որ ինքը ամբողջ կյանքը պիտի տանջվի, թող ուրիշներ չտանջվին իր նման։ Վերջը, երբ որ արդեն համաշխարհ պատերազմը վերջացել էր, թադերը եղել էր Օսմանյան Թուրքիայի մեջը, գտնվեցան, որ թալատ եւ մնացածները հանցավոր էին հայ ցեղասպանությունից, չարտից, եւ պետք է մահապատիժ ստանան, արդեն թալատը փախեր էր։ Եվ այո, եւ անգլիացիները օգնեցին թալատին, որ փախնի, որովհետեւ անգլիացիներն ակորց ունեին թալատին հետ միջապես։ Վերջը ժողով եղել էր 9-րդ, they call it the General Assembly, Տաշնասականներուն համ ընդհանուր ժողովը Երևանի մեջը, հոկտեմբեր ամիսը 1919 թվականին, շահանը պետք է ներկայացներ Նեմեսիսի քործը։ Եվ Նեմեսիսի քործը ցուցակը գար, ով պետք է մահապատիժ ստանա, եւ ինչ պատճառով, եւ ով պետք է անե, եւ ով պետք է անե այդ ժամանակին, որտեղ որ Տաշնասական կար, որ երկիրի մեջը որ ապրում էին, եթե այն հանցավորները գտնվում են իրենց երկիրի մեջը, իրենց պետք է այդ քործը կատարվեն, պետք է մահապատիժը հասցնեն իրենց։ Այն ժողովի ժամանակը փորձեցին, որ շահանը չներկայացնի ծրագիրը, եւ ամեն ձեւով խանգարեցին իրեն, եւ քերքի մեջ ամբողջ կրված եւ շահանը ամիջապես ինքը քրեց մի հատ 6-7 հետ։ Այդ Նեմեսիս օպերացիան նկատի ունեք, չէ՞, որ պետք է ներկայացնեն Նեմեսիսի օպերացիանը։ Վերջը զորով շահանը ներկայացուց, եւ միայն թողեցին, որ շահանը խոսի։ Մնացածները Տաշնակցականներուն բյուրոյի կողմից 3 հոգի խոսեցան, ամբողջ նշված է իրենց ասածները, շահանը ինչ ասավ եւ այլն եւ այլն, եւ իրենց ասեցին կարճ կտրած, ինչ որ եղեր էր հայերուն այն ժամանակին, այն էր պարկը, որ մենք պետք է վճարեինք, որ մենք անկախ պետություն ունենանք այսօր, եւ մենք այն դեսակ քործերը, որ մենք անում ենք ժամանակին, մենք այսօր չենք արտնենք, որտեղ մենք պետություն ենք։ Շահանը վերադարձավ Ամերիկա Արմեն Գարոյին հետ, որ Արմեն Գարոն ներկա չէր ընդհանուր ժողովին, ինքը այն ժամանակին ես ուրիշ փաստաթուղթներով, ինքը Washington DC-ի մեջ էր, եւ ներկայացներ որոշ բաներ ամերիկան կառավարությունը, ինչու ամերիկացիները պետք է օգնեն հայերը, եւ այն փաստաթուղթներն ապրի լինեն երկա քրկին մեջը, ընդհանուր ինչու այն եղերը։ Վերջը Արմեն Գարոն, Շահան Նաթալին եւ Էրին Շակալյանին միասին, որպես ֆինանս, որպես գլխավոր թեմպք Արմեն Գարոնն էր, եւ շահանը ինքը ամբողջ կորցերը կաներ, ինքը պետք ինչ որ պետք է արի գաղափարական, այսպես լման Արմեն Գարոն կորցը ճշպախտապար ժամանակին արդեն կորցված մարդ էր, արդեն ուղեղը չէր աշխատում նորմալ, եթե երբ որ նայում ես մի հատ նորեն քրկի մեջն է, մի հատ senate hearing եղել է ամերիկան կառավարությունին, եւ Արմեն Գարոն կներկայացնի ինչ որ ինքը ուզում է ասել, երբ որ կարծած կմեղքան ասած մարդու վրա, չկարծավ նորմալ ներկայացներ ինչ որ, եւ կծիծաղեն իր վրա, ճիշտ ասած կսկաս, երբ որ կարծած իրենց պատասխաններ եւ այլն։ Վերջը շահանը առանց Տաշնակցականությունին գլխավոր մարմինը բյուրոն թույլ տալով, եւ իրենց ավելի շուտ խանգարեին, կորցը կատարվեց։ Եվ ինչու կարեւոր էր, Թավար Փաշան այդ ժամանակին ինքը արդեն կապի մեջ էր տարբեր պետություններուն, եւ ամբողջ ներկայացած է քրկի մեջը ամերիկացիները, ֆրանսացիները, անգլացիները, ռուսերը, շատ մեծ գաբեր ունեին բոլշևիկ շարժումի հետ նախնիջալ եւս, եւ այն բոլշևիկ շարժումի մեջ մենք ներկայացնենք ինչ ֆինանսներ հասցուց հայերուն։ Վերջը, երբ որ ամեն ինչ վերջացավ, զարմացան, որ թալատը չկար, թալատը գլխավոր, ասենք թե որ աչաբ մեծ մարդ էր աշխարհի մեջը, ոչ թե միայն Օսմանյան Թուրքիայի կամ թուրքերու մեջը, ամբողջ աշխարհը։ Եվ ինչու, ուզեցին թալատին հետ կորց բռնել այն ժամանակին մանավանդ, նկատմենք ովքեր ուզեցին կորց բռնել, դաշնակցականները, ոչ դաշնակցականները, թե աշխարհը նկատի, աշխարհը դաշնակցականները իրենց կորցեր ունեն բռնելու, որտեղ որ իրենց ուզեցին իրենց աթորները պաշտպանել եւ պահպանել, որ կարենան պրեֆտի երկիր ունենան, եւ չեմ կարող ասել, որ չար միտքով մտանալ կորցի մեջը, իրենց
անկարողությունը գիգիերվա այն մոմենտից, իրենց ռեգավար չէին, իրենց բանը, մարդը, որ ֆնադիկի նման հեղափոխական է, լավ ռեգավար չի լիներ հեղափոխականներ, ես ասեմ, ես մեր պատմությունի մեջ և ուրիշ պատմությունների մեջ երևում է, որ հեղափոխականները ռեգավար չեն կարող լինել, նորմալ, և ինչ որոշեցին, դաշնակցականներ այդ ժամանակին ճիշտ բախտաբար սխալ ճանապարհը բռնեցին, բայց իրենց արդեն ճանապարհ չունեին, որ բռնեն, արդեն որ գոմը որ շարժին, որ գոմը որ դառնան, այն ճանապարհը պիտի վնասհասնե ժողովուրդին։ Իսկ աշխարհը ինչու էր փորձում Թալիաթին այսպես տեղ տալ։ Այն ժամանակին, երբ որ արդեն, ասեմ, ամենամեծ վնաստվողը ոչ թե միայն հայերում, բայց աշխարհում ամերիկացիներն էին այն ժամանակին, ես համոզված եմ հիմա, ամբողջ փաստաթուղթները, որ կներկայացնեմ, ես համոզված եմ, որ ամերիկացիները ստեղծեցին առաջին համաշխարհ պատերազմին, ստեղծողներն էին, և ուզեցին ամենը գրվեն իրենց մեջը, որ խերճանան ամբողջ աշխարհը, և վերջը ամերիկացիները, եթե նայես այդ պատերազմը, ամերիկացիները վերջ եկան, վերջին դարին եկան միայն, իրենց նստեցան իրենց տեղը, նյութրալը պրևտ է, և իրենց գաբեր ունեին թուրքերուն հետ, և գաբեր ունեին չգտեմ որուն հետ, ամենին հետ իրենց ոնց որ լավ գաբեր ունեին, բայց ես կհավատամ հիմա, և մանավանդ երբ որ կարդաս ասաս գիրքը, արդեն կհասկնաս ամերիկացիները ինչ խաղ այն այդ ժամանակին, և ինչու, ինչ կար այն տարածքում, նաֆտ, այն ժամանակը ծովային բանակը կաշխատեր ածուխով, և ածուխը, երբ որ նավը կլիցկավորես ածուխով, կարող ես 6,000 մողոն տանես նավը, երբ որ նավտով կլեցնես, 36,000 մողոն կարող ես կշես այդ նավը, կարող ես տանես, և նավտը շատ կարևոր իրենց համար, բայց այն ժամանակին Ամերիկան ամենամեծ նավտ, իրենց կմշակեին նավտ, ամենաշատը իրենց էին, 67% էր այդ ժամանակին կարծեմ, որ ամերիկայի են գուկար նավտը, և հաշվարկություններ, որ արեցին, տեսան, որ նավտի քանակը աշխարում, որ կարող էին հասնել, հանել, 49 միլիարդ, 49 բիլիոն, ամանի քանակ կար, միլիարդ, 49 միլիարդ, 49 միլիարդ կար, և կտնվում էր Հայաստանի մեջը, Վանալիչ և այն շրջանը, մինչև Մոսուլ, 8 միլիարդ քանակից, ասել է 16% նավտից քանակը կտնվում է Հայաստանի մեջ, և ամեր մարդուսեց։ Կարծում եք, որ հրահրվեց ցեղասպանությունը, որպեսի նավտի այդ նավտային շահեր հետ ապնդող։ Անպայման։ Բայց մեկ ճշտում կարծում եմ պետք է անել, այսօր էլ չէ, ամերիկային շատերը մեղադրում են, ասենք Իրաքում, Լիբիայում, Սիրիայում այդ պատերազմական գործողությունների համար, և ասում են, որ այնտեղ կանգնած են այսպես տնտեսական շահեր, նավթի և այլն, բայց մենք շատ լավ գիտենք, որ դա ոչ թե ամերիկյան պետությունն է, այլ գլոբալ էլիտան, որը այսպես նպատակ է տապնդում, որը գտնվում է Միացյալ Նահանգներում, բայց դա ամերիկյան պետությունից կարծում եմ պետք է տարանջատել, այդպես է եղել այդ ժամանակ։ Այո, այնպես էլ եղել այդ ժամանակին, փող այս բանկերուն մեծերը, որ կան, որ գտնվում են Նյու Յորք, և փաստեր կներկայացնենք, նաև Բրիտանիա, Գերմանիա, այս երեք պետ, և Իտալիա կար։ Այսինքն դա ոչ թե պետությունների կազմակերպածն է, այդ ձեր ասաց, պետությունները այդ գործը կկատարվեին։ Պետությունները բնականաբար ազդեցությունների տակ են։ Եվ որ շերտերը հետ կքաշես, ասել է տարբեր ինչ որ եղել, առաջին շերտը թուրքերը հայերուն չարտեցին, երկրորդը հետ կքաշես, կտեսնաս, որ չէ, թուրքերը քործիկ էին, և այս էր տակը, և երրորդը, որ չորորդը, մենք միայն երրորդ, մենք առաջին արդեն հասկացանք ինչ է, ասկ երկը ներդյացն է մեծ ամասությունը երկրորդ շերտը, և որդև երկրորդ շերտը պաստած է, երրորդը, չորորդը, չգտեմ որդև պաստերը պիտի կտնեք, բայց երկրորդ շերտը, որ կա աս պատմությունից, պաստերը ունենք, և Շահանատալին ուներ այդ պաստերը, բայց հետարքիր այն է, որ այսօրվա պատմությունը
եթե մենք չենք անցներ այսօր ինչ որ գտեսնակ, գերեվի շահանը չեր հասկնար որոշ փաստեր, որ իր ձեռքը կար, ինչ ուժ ուներ կամ ինչ իմաստ ուներ, որովհետև քիրկեր էին օրինակ, քիրկեր, որ դպած էին այն ժամանակին փոքր քանակով, շահանին ձեռքը ընկավ մի հատ, ինքնալ իր կարդացերը, իր նշանները թերեց քիրկի մեջ, եւ այլ ինչ որ կարևոր ինչ չէ, եւ այլ, եւ այնպես մնաց, մարդ հատշապ գործ արեց, ինչքան պիտի կարանա անել, եւ իր արխիվը այսօր կգտնվեր մեր մոտ, ասել է, երբ որ ինքը մահացավ 1983 թվականից ապրիլ 19-ին, մեծ մայրս պահեց իր արխիվը, մինչև որ ինքը մեծ մայրս կենթանի էր, չէր թողել, որ մենք ձեռք տանք իր արխիվից, եւ ինքը 1995 թվականից մահացավ, հետո մոր քուրս կար, եւ մոր քուրս մայրիս 10 տարի մեծ էր, եւ այնպես մնաց արխիվը, որոշ ժամանակ մինչև որ մայրս կարեցավ իր քույրը համոզել, որ հանձնահարե այս արխիվը, որտեղ դու կարիք չունես, եւ իսկապես ինքը կարիք չուներ, իր վեջնալ չէր ինչ կար այնտեղ, ինքը այնպես մարդ էր, որ ապրում էր։ Երջը, երբ որ մենք սկսանք մշակել ասս արխիվը, 10 տարի են ավել է, որ մշակենք, ես կզարմանամ ինչ կա այնտեղ, որտեղ ես որպես ժորնալիստ, ես կճանաչեմ այսօրվա պատմությունը, եւ ինչ որ կատարվում է այն տարածքում այսօր, նույն պատմությունը է, ոչ թե ուրիշ պատմություն է, նույն պատմությունն է, շարունակությունն է, ասս պատերազմը, որ մենք տեսնանք այսօր, այն սկսել էր 1899 թվականին, կամ Balkan Wars, այն ժամանակ 1904-5 թվականից այնպես, եւ այս է իրական պատմությունը, որ մենք ներկայացնենք աս քրկի մեջ, եւ մեր հայրը չեն գիտեր աս պատմությունը, մեծ ամասությունը չեն գիտեր, եթե հայրը չգիտեն, ով պիտի գիտնա։ Գրքի վերնագիրը հուշում է, որ կա դավաճանություն, այդ դավաճանությունը ներքին դավաճանության մասին է խոսքը, թե նաև նկատի ունեք արտաքին աշխարհի կողմից, ինչ խոստում է, որ չի պահպանվել, մի քիչ այսպես ընդհանրացնենք, ամեն օրինակ ռուսերը, մինչև որ բոլշևիկ շարժումը, ռուսերը ցարը այն ժամանակին խոստաբանեց, որ հայ իրավունք կուտա, որ ասենք թե պատերազմը վերջացավ, հայերը իրենց տարածք ունեին արդեն, իրենց սերներ, բայց զորք չունեին, եւ ռուս բանակի մեջ մոտավորապես 150,000 զինվոր կար, հայ զինվոր, եւ տարածված էին տարբեր տեղեր, հայերը մոտիկացան ցարից եւ ասավ, որ նայեք, այս է մեր վիճակը, եւ ինքը մի քիչ մեղկացավ մեր վրա, կամ այդպես ցույց տվեց, այնպես ցույց տվա, եւ ասավ, որ լավ, ես ցույց կտամ, որ կփերես այդ 150,000 քանակից զորք, բայց ոչ թե միանգամից, կամաց-կամաց, որ ուրիշ երկիներ չնկատեն, որ այն նավություն արել եմ քեզ համար, որ իրենց նույն բանը չխնդրեցնեն մեզ, եւ մեր ընդհանուր զորքը կորցնենք, եւ մինչեւ ցարին սպանելը, եւ բոլշևիկ շարժումը սկսելը, մոտ 35,000 հայ կարեցավ հասնել Հայաստան, բայց քիչ քանակի այն տարածքը պահելու համար, ցարը սպանեցին, եւ ով սպանեց ցարը, եւ ով էր այն բոլշևիկ շարժումից մեջ կգայնած, ով էր գլխավոր անձը, ես ասեմ հիմա, ամերիկացիներն էին, բոլշևիկ շարժման, եւ մի հատ շատ հայտնի ամերիկացի կար, որ բանկի մեջ աշխատում էր, եւ կներկացնեմ այն փաստաթուղթները, փաստած է արդեն, անունը Jacob Schiff էր, Jacob H. Schiff, եւ իր բարեկամը, իր Ադամ Շիֆի հարազատներից է, այո, Ադամ Շիֆի հարազատներից նետն է, եւ Ադամ Շիֆի իր պերանովը ներկայացուց, որ ինքը բարեկամ է, եւ ինքը, եթե գիշես, ԱԿՍԱ եւ New York Life insurance-ի փանը, վարկեսը, որ կա փաստաբանը, եթե դարքիր է աս կոստումը, ես մինչեւ իր թաղումից, ես միշտ պահել եմ այս թերթը իր թաղումից, այս է մեր վարկեսը, եւ վարկեսը ինձ իմ հետս միշտ կհանդիպեր, մեկ-մեկ հանդիպում ենք, Բողոս Եղիան, այո, եւ վարկեսը ինձ ասավ, որ արա, դու խնդիր ունես Ադամ Շիֆի հետ, ինչու չես հետևես Ադամ Շիֆի ինչ կապ ուներ ցեղասպանությունից, ասի, որ բայց ինչ կապ ունի, ինքը ինչ կապ ունի, ասա, որ դու լսած ես Jacob Schiff, ասի, որ չէ, չեմ լսած Jacob Schiff-ից, ասա, Jacob Schiff-ը մեծ գործ ունի, գնա նայ Jacob Schiff-ը ով է,
Adam Schiff-ը, երբ որ Վարկեսը աշխատում էր Washington DC-ի մեջ for the Peace Corp, ինքը պաշտոնն էր այնտեղ, ինքը այն ժամանակին ջահել Adam Schiff-ի հետ հանդիպած էր, եւ հարցուց Adam-ին, ինչու կողքնես հայերուն, ինչպես որ կողքնես, եւ Adam Schiff-ը կոնգրեսի ներկայացից չէր, ինքը աշխատում էր այնտեղ, չգիտեմ ինչ պաշտոնով ճիշտ ասած, եւ հասա որ գիտես, ես բարք ունեմ փակելու հայերուն հետ, ինչ Jacob Schiff-ը ինչ արեց, ես պետք է լավություն անեմ հայերուն համար։ Եվ այսօր Adam Schiff-ը ոչ թե լավություն կանե հայերուն համար, ընդհանուր վադություն արել է մեր հայերուն համար, եւ այն ալ կներկայացնենք քրկին մեջը։ Այո, որն է այդ վադությունը, քանի որ սա շատ արդյունական է, եւ ընդհանրապես երկու շաբաթից մենք կտեսնենք Adam Schiff-ին այնտեղ քայլելուց վիլչերի վրա։ Adam Schiff-ը թող մեր հայրենակիցները իմանան։ Adam Schiff-ը միշտ աշխատի, որ պրեֆտե ամերիկան կառավարությունը ցեղասպանությունը ճանաչի։ Այո։ Եվ ինքը աշխատել է տարբեր consent resolutions, house resolution, senate resolution, եւ այլն, հա։ Եվ ըստ վերջինս HR 220-ը, որ հիմա արդեն կներկայացնեն, կուզեն, որ ճանաչեն նորեն, ամերիկան ճանաչի ցեղասպանությունը, եւ քրկի մեջ այստեղ կա 26-րդ բաժինը, քրված է, որ Adam Schiff-ը չի կանե եւ այլն, բայց իրականությունը այն նույն HR 220-ից նշված է, որ ամերիկան կառավարությունը պաշտոնապես կճանչնա ցեղասպանությունը եւ կփաստե ինչպես կճանչնա եւ նախական եւ օրենքի փաշինը judicial system եւ the house of representatives over the ներկայացնի պալատը ամփոշը կճանչնան եւ քրկի մեջ նալ ես կներկայացնեմ Հարութ Սասունյանին խոսքերը որ Հարութ Սասունյանը ներկայացուցեր էր ասկի առաջ ինչպես որ ամերիկան ճանաչեց ցեղասպանությունը եւ կարիք չկա շարունակել եւ մեծ վտանգ է մեզ համար որտեւ եթե հանկարծ այն ասենք թե HR 220-ը հասնի որ պիտի ընդրեն կամ չընդրեն եթե բարտվինք դա բարձրացում է ասենք կարիք չկա նորից այդ հարցը բարձրացնել որտեղ արդեն լուծված խնդիր է նայ Adam Schiff-ը հրյա է չէ նայ իրենց ցեղասպանությունը որ եղել է ամեն տարին ամերիկան կառավարությունը կներկայացնի որ մենք կճանաչենք ոչ նախական գսե որ ես կճանաչեմ ոչ արդեն ճանաչված է մորցի արդեն անցի այդ դեպքում ինչ խնդիր է լուծում Adam Schiff-ը ամեն անգամ այսպես կամ ոչ միայն Adam Schiff-ը նաև հայկական այսպես լոբիզ լոբիստական կառույցները ինչ խնդիր են լուծում արդյոք նրանք չեն հասկանում այդ դեր ասած խնդիրը որ կլուծեն շատ կարևոր խնդիր է իրենց համար բիզնես ցայներ հավաքել որ ընդրվեն որ հային համոզել որ չկա այնպես բան, եւ մենք պետք է աշխատենք, որ ամերիկան կառավարությունը ճանաչի այդ ցեղասպանությունը։ Մեզ ցայն դուր, որ մենք ծառայենք ցեզ համար, բայց իրենց չեն ծառայի իրենց համար։ Իրենց համ հայ տաշնակցականները, որ ունեն այդպես lobbying group ANC-ն, իրենց փողեր կհավաքեն, իրենց գամավորներ, ես ալ եղել եմ գամավոր իրենց համար ժամանակին, ես լավ կճանչնամ ինչպես ներքին կորցը կատարվի այնտեղ, որ անգախ չեն իրենց ցայները գտնեն տաշնակցականներուն ամիջապես, որ իրավունք չունեն այնպես, բան իրենց պետք է անգախ լինեն, բայց անգախ չեն եղան, ինչ որ է։ Իրենց փող կհավաքեն եւ իրենց ցայներ կհավաքեն, որ կարողանան այդ աթորը բահեն եւ կորցեր անեն իրենց համար եւ իրենց ընկերներու համար կամ այն անձերը, որ փող կտան իրենց։ Այն է։ Այն է Adam Schiff-ը բիզնես է դա իրենց համար։ Բայց ես կհավատամ նույն ժամանակ, ինչ Adam Schiff-ը ինչպես որ ինքը Jacob Schiff-ի հետ բարեկամ մեղքի զգացողություն է։ Ես չեմ կարծե որ ինքը մեղք կսկա, որ ինքը արեց։ Ես կսկամ որ ինքը կշարունակի Jacob Schiff-ի գործը, որ վերջացնի հայերուն։ Մեծ որ դա նայս այսօր։ Նայ, Adam Schiff-ը Սուրիայի մեջ։ Քանի հատ զոհ տվերենք մենք Սուրիայից terroristներուն, հա? Շատ ով զինամթերքներ տվերը terroristներուն։ Դեմոկրատական Ամերիկա։ Adam Schiff, այո։ Այս է իրականությունը։ Եվ այս քիրկը ադամեն ինչ կներկայացնի։ Կներկայացնի ինչպես որ ռուսերը դավաճանեցին մեզ, կներկայացնի ինչպես որ ամերիկացիները, ֆրանսացիները, իտալիացիները, անգլիացիները, ճապոնցիներ նական մեջը, ով ալկա, շատ կան։ Համ այս պետություններն են, որ իրենց անունով, իրենց ժողովրդին անունով ասամեն ինչ արեցին, ճիշտ է։ Դագեն ուժը գա, օրինակ գերմանացիները մեզ շատ մեծ վատություններ արեցին։ Գերմանացիները
Sultanը, Sultan Hamid-ը հրավիրեց գերմանացիները 1883 թվականին, 82-83 թվականին նոր բարձվեցան Ռուսաստանից պատերազմը եւ որոշեցին, որ մենք մեր փանակը պետք է ուժեղացնենք եւ գերմանացիներուն կուզենք որ օգնել։ Գերմանացիները եկան, ասամբողջ ներգացում են գետի մեջ, ասել։ Մենք կարծում եմ առիթներ ունենանք նաեւ մանրամասների մեջ գնալու, առաջան շատ ուղղակի մեր ժամանակը արդեն մոտենում է ավարտին։ Սա ընդհանուր պատկերացում է սիրելի հեռուստադիտողներ գրքի մասին, մանավանդ որ դրանք աղերսներ ունեն նաև այսօրվա համեմատություններ, չէ՞, այսինքն 100 տարի առաջ եւ այսօր կատարվողին եւ արան նաև ասած շատ նմանատիպ իրադարձություններ են տեղի ունենում։ Ամեն դեպքում եզրափակենք նախ մի քիչ ինֆորմացիա մարդիկ որտեղ կարող են կարդալ ձեր գիրքը, եւ ես խոստանում եմ, որ ապագայում եւս քննարկում կկազմակերպենք։ Սա կոչվում է Betrayal, the promise never kept։ Եվ գրախանութներում կհայտնվեն, գրախանութներում մեջ կհայտնվին, ապրիլ 24-ին լույս պետք է տեսնա, եթե ասված գուզե, որ այնպես լինի, այսօր կարող է ժողովուրդը մտնել վեբսայթի վրա, հիմա Էդվարդը գտնի վեբսայթի հասցեն, snff.org/betrayal, վերնագիրը, քրկին վերնագիրին անունը, եւ այնտեղ կարող ես մտնես, we have a fundraiser we're doing, որ կարող ես ձերջով սկսեն քնես քիրքը մինչև դպելը, որ արժան լինի, եւ այնտեղ ակա նմուշներ, քիրքից նմուշներ, կարող ես մտնես այնտեղ եւ այն որ ասեցի 26-րդ բաժինը որ դա քիրքի մեջը, ընդհանուր բաժինը կարող ես կարդալ ձրի այնտեղ կա։ Եղավ, եւ հուսով եմ, որ առաջիկայում ենք թարգմանվի հայերեն, քանի որ սա եւ աշխարհին է պետք, եւ նաեւ հենց ինքներս մեզ, որովհետեւ մենք էլ շատ բան չգիտենք մոտակայքում։ Մենք նպատակ ունենք թարգմանալու, ճշմարտաբար ասնութերը 700 էջանոց քիրք է, եւ նութերը անգլերենով են, որտեղ փաստաթուղթներն են ամերիկացիներում եւ այլն, եւ պետք է թարգմանեն դա, բավականին սուղ է։ Փաստա վավերագրական ագին ինֆորմացիա կա այնտեղ, շատ հետաքրքիր, եւ ոչ միայն պատմաբաների համար, նաեւ մեր սերունդների համար։ Ես չեմ ճանաչնալած քիրքը որպես պատմությունի քիրքը։ Ես կճանաչեմ փաստաթուղթը։ Լրագրողական հետաքննությունը ավելի շատ։ Ես իմ նպատակը այն է, որ օրը պիտի գա, որ մենք թաթի պիտի տանք, եւ քրվա հետաքրքիր Արմեն Գարոն քրությունն ունի, որ ինքը ասում է, որ օրը պիտի գա, որ պիտի պատասխանան ամենը, բայց ինքը հույս ուներ, որ Ուիլսոնը եւ անգլիացիները պիտի օգնեն, որ այն աստիճանը հասնի, բայց իրենց մեջ Ուիլսոնյան Հայաստանի մասին ափսոս չենք ասում խոսել, բայց հաջորդ անգամ կխոսենք։ Այսքանը, շնորհակալություն սիրելի բարեկամներ, անպայման հետևեք մեզ եւ նաեւ հետևեք Արայի գրքին, շատ հետաքրքիր է, իսկ մենք կհանդիպենք վաղը նույն ժամին առայժմ։